Ոնց տենում եք, ամեն օր կոնկրետ մի թեմա հնարավորինս մանրակրկիտ բացատրում ու հիմնավորում եմ, որ ում ինչը պակասում էր հասկանալու, օգնեմ դրա վրա աչք բացի։ Չնայած նրան, որ կոնկրետ այդ տեսանյութերս շատ մարդ չի նայում, քանի որ շատերը սովորել են բամբասանքի, ուղեղ չծանրաբեռնող տարատեսակ տափակ հաղորդումների ու մակերեսային վերլուծությունների։ Իմ խոսքը իրանց համար ծանր է, ժողովուրդ։ Ну, տենց է իրանց թվում, որտեվ չեն սիրում լրջություն, չեն սիրում իրական գնահատական ու չեն սիրում, երբ իրանց կոչ ես անում ինչ-որ բանի մաս դառնան ու միանան դրան։ Իրանք սիրում են առանց միանալու, մենակ հետևեն, մեկնաբանեն ու մի խոսքով թեթև ապրեն։ Այսինքն նման մարդիկ, ովքեր ընդունակ են ու սիրում են մենակ քֆուր ու բամբասանք լսեն, իրանք պայքարող էլ չեն։ Ուստի ձեզանից քանի հոգի որ լսում է բոլոր ուղերձներս ու լսում է մինչև վերջ ու հետն էլ կիսվում ու տարածում է, այ դուք պայքարի ջիղ ունեցող մարդիկ եք։ Ու ոնց որ հաճախ ինձ գրում եք, որ ձեր հույսը ես եմ, ճիշտ նույն ձևով էլ իմ հույսը դուք եք, ձեզանից յուրաքանչյուրը։ Ու ես հավատարիմ եմ իմ պայքարելու խոստումներին ու վստահ եմ, որ դուք էլ ձեր։ Ու դա հիմնական երաշխիքներից է, որ Վերածննդի շարժումը կարանք միասին իրականացնենք։